Հարգելի խորհուրդ, ներկայացնում եմ որոշումը Երևան քաղաքի առաջին ատյանի ընդհանուր իրավասության դատարանի դատավոր Նախշկարյանին կարգապահական պատասխանատվության ենթարկելու վերաբերյալ միջնորդությամբ խորհրդին դիմելու մասին։ Երևան քաղաքի առաջին ատյանի ընդհանուր իրավասության դատարանի դատավոր Նախշկարյանի կողմից միջնորդությամբ նշված քաղաքացիական գործով թույլ է տրվել դատական օրենսգրքի 69-րդ հոդվածի առաջին մասի առաջին կետում Օրենքի 77-րդ հոդվածի երկրորդ մասի առաջին կետում ամրագրված վարքագծի կանոնների խախտումներ, այն է, դատավորը կանխակալ վերաբերմունք ունենալով գործով հայցվորի օրինական ներկայացուցչի նկատմամբ, որպեսզի պայմաններում պարտականություն է ունեցել գործով հայտնել ինքնաբացարկ 2020 թվականի դեկտեմբերի 14-ին կայացրած որոշմամբ մերժել է գործով հայցվորի ներկայացուցչի կողմից նշված հիմքով ներկայացված միջնորդությունը Արդյունքում դատավորի կողմից խախտվել են դատական Դատավորի կողմից խախտվել են դատական իշխանությանը վարկաբեկող դատական իշխանության անաչառության վերաբերյալ հանրության վստահությունը նվազեցնող վարքագիծ դրսևորելուց զերծ մնալու ինքնաբացարկ հայտնելու հիմքի առկայության դեպքում ինքնաբացարկ հայտնելու պահանջները Կարգապահական վարույթ հարուցելու առիթի և հարուցված կարգապահական վարույթի ընթացքի վերաբերյալ Կարգապահական վարույթ հարուցելու առիթ է հանդիսացել փաստաբան Գևորգ Գյոզարյանի հաղորդումը դատավորի նկատմամբ կարգապահական վարույթ հարուցելու վերաբերյալ ինչի առիթով նախարարի կողմից հարուցվել է կարգապահական վարույթ որի շրջանակներում դատավորը չի օգտվել իր օրենսդրական իրավունքից գրավոր բացատրություններ ներկայացնելու Դատավորին կարգապահական պատասխանատվության ենթարկելու վերաբերյալ միջնորդության փաստական հիմքերը Դատավորը հարցազրույց է տվել News.am լրատվական կայքին, որը տեղադրվել է 2019 թվականի մայիսի 21-ին, որի շրջանակներում լրագրողի հարցին ի պատասխան Եթե կարելի է Լրագրողի հարցին, թե ինչ արդյունք ունեցավ դատարանների մուտքերն և ելքերն արգելափակելու և նախորդ օրվա գործողությունը, որը իշխանությունները խաղաղ ակցիա են համարում, դատավորը պատասխանել է. Հայաստանի Հանրապետության վարչապետի երեկվա կոչը վտանգեց մեր երկրի սահմանադրական կարգը։ Այն որևէ առնչություն չուներ այն հայտարարության հետ, որը Փաշինյանն արեց ժամը 12-ին կառավարությունում։ Դատարանների մուտքերն ու ելքերն արգելափակելու գործողությունը որևէ տրամաբանական կապ չունի այդ հայտարարության հնչեցման հետ։ Միթե անհրաժեշտ էր դատարանների վարչական շենքերը փակել, որպեսզի 10-20 հոգով հավաքվեին նիստ անեին, որպեսզի վարչապետը հայտարարություն տարածեր կամ լայվ մտներ, դրա համար անհրաժեշտ էր դատարանների աշխատանք կազմալուծելը։ Լրագրողի հաջորդ հարցին, թե այդ դեպքում ըստ դատավորի ինչ նպատակ էր հետապնդում դատարանների շրջափակումը, դատավորը պատասխանել է. Կարծում եմ այդ քայլն ինքնանպատակ էր, այլ բացատրություն ես չեմ տեսնում։ Այն հանգամանքը, որ աշխատանքային կեսօր դատարանների աշխատանքը կազմալուծված է եղել, դրա միակ արդյունքն այն էր, որ բազմաթիվ քաղաքացիների չհաջողվեց իրացնել արդար դատաքննության իրավունքը, գաղտնիք չէ, որ քաղաքացիները ամիսներով սպասում են իրենց դատական նիստին և հարյուրավոր քաղաքացիների իրավունքներն այդ օրը ոտնահարվեցին։ Անվիճելի է, որ այդ քայլը միջամտություն է դատական իշխանության գործառույթներին, գործադի և նաև օրենսդրի կողմից։ Պատգամավորներ էին կանգնած դատարանների մուտքերի մոտ և արգելում էին դատավորի մուտքն իրենց աշխատավայր, ինչն աննախադեպ է և աննպատակ։ Լրագրողի հաջորդ հարցին. Ինչու հենց երեկ որոշվեց նման ակցիա իրականացնել և որն էր ըստ ձեզ վարչապետի ելույթի հրատապության պատճառը, դատավորը պատասխանել է. Ես դա այլ կերպ չեմ կարող մեկնաբանել, քան պայմանավորել դատավոր Դավիթ Գրիգորյանի Քոչարյանի գործով կայացված որոշման հետ։ Ես այլ առիթ չեմ տեսնում։ Գործադիր իշխանության կողմից դատական իշխանության գործերին միջամտելն ինչ հետևանք կարող է ունենալ իրավական պետության համար։ Այդ քայլով վտանգվում է երկրի պետականության և սահմանադրականության հարցը։ Սա շատ մեծ խնդիր է։ Սահմանադրությամբ ամրագրված է իշխանությունների տարանջատման սկզբունքը, այդ դրույթի իմաստն այն է, որ գործադիր ու օրենսդիրը չկարողանան միջամտել դատական իշխանության գործերին, սակայն երեկվա վարչապետի հայտարարությունը չի կարող այլ կերպ մեկնաբանվել, քան միջամտություն։ Դատավորի երկրորդ հարցազրույցը։ Հարցազրույց է տվել նաև Arm Daily AM լրատվական կայքին, որի շրջանակներում նշել է.
Դատավորները պետք է բարձրաձայն հայտարարեն իրենց անհամաձայնությունը դատական իշխանության անկախությանը միջամտելու եւ դատավորներին նման աննախադեպ ճնշման ենթարկելու փորձերին, ինչպես նաեւ հաստատեն իրենց աջակցությունը դատավոր Գրիգորյանին եւ ցանկացած դատավորի, ով կենթարկվի իր մասնագիտական գործունեության հետ կապված հետապնդման։ Ես դեռևս հույս ունեմ, որ դատավորների միությունը կհայտնի իր դիրքորոշումը։ Ես ծանոթ չեմ Բարսագույն դատական խորհրդի որոշման հիմքերին եւ բովանդակությանը, բայց չմոռանանք, որ ԲԴԽ նորացած կազմի կեսը ներկայում գործող դատավորներ են եւ առանց իրենց ձայների հնարավոր չէր լինի նման որոշման կայացումը։ Խորհրդի այս քայլը հաստատել է, որ ցանկացած դատավորի կողմից գործադիր իշխանության ոչ հաջող դատական ակտը թիրախավորում է տվյալ դատավորին եւ խորհուրդը, որ պետք է երաշխավորել դատավորի նման երևույթների դեպքում ներկայումս օժանդակում է դրանց։ Սա խայտառակություն է ոչ միայն նախաձեռնողների, այլ նաեւ պետականության համար։ Բարսագույն դատական խորհրդի անդամների հետ 2019 թվականի սեպտեմբերի 18-ին տեղի ունեցած հանդիպման ժամանակ դատավորը նշել է. Ինձ վիրավորում է, երբ ասում եմ, թե ես դռների տակ վնգստում եմ։ Լուրերքում կայքում հրապարակված 19 թվականի սեպտեմբերի 18-ի ելույթում դատավորը նշել է. Ես գտնում եմ, որ բարձրաստիճան պաշտոնյայի կողմից նման հայտարարությունները, որոնք հնչում են ամենուրեք, նվաստացնում են յուրաքանչյուր դատավորի արժանապատվությունը, նվաստացնում են ամբողջ դատական համակարգը։ Ես նվաստանում եմ, որ Բարսագույն դատական խորհրդի անդամը ասում է մի քիչ կոպիտ է ասվել, բայց իրականություն է։ Ես ուզում եմ հասկանալ միայն ինձ է վիրավորել։ Ինձ վիրավորում է, երբ ասում են տերեր եմ ման գալիս պատերի տակ, ինձ միջամտում է իմ անկախությանը որպես դատավոր, երբ ես նման արտահայտությունների թիրախ եմ դառնում։ 2020 թվականի մարտի 20-ին դատարանի վարույթ է ընդունվել միջնորդությամբ նշված համարով քաղաքացիական գործը ըստ հայցի Շուշան Փաշինյանի զրպարտություն համարվող տեղեկությունները հրապարակայինորեն հերքելուն, պատասխանողին պարտավորեցնելու եւ փոխհատուցում վճարելու պահանջների մասին։ Գործով հայցադիմումից ներկայացված հայցվորի ծննդյան վկայականի պատճենի համաձայն հայցվորը ծնվել է 2007 թվականին, հայրը հանդիսանում է Նիկոլ Փաշինյանը, մայրը Աննա Հակոբյանը։ Գործն ընդհանուր հայցային կարգով քննելու եւ նախնական դատական նիստ նշանակելու մասին 20 թվականի մարտի 26-ին համապատասխան որոշմամբ նախնական դատական նիստ է հրավիրվել ժամը 23 ապրիլի ժամը 14:00-ին։ Փաստաբանի կողմից դատարանին ներկայացվել է բացառք հայտնելու վերաբերյալ միջնորդություն, օրենքի 71-րդ հոդվածի 2-րդ մասի առաջին կետով սահմանված հիմքով։ Եվ մասնավորապես ներկայացուցիչ համոզմամբ մի շարք դիտարկումներով իթիվս այլ դիտարկումների, այդ թվում նաև, որ նման վերաբերմունք ունի հայցվորի օրինական ներկայացուցիչի նկատմամբ, ինչը չի կարող չազդել գործի ելքի վրա, այսինքն կանխակալ վերաբերմունքի մասին է խոսքը։ Դատավորը 2020 թվականի դեկտեմբերի 14-ին 14-ի որոշմամբ մերժել է բացարկի միջնորդությունը, մասնավորապես վկայակոչելով օրենքի 4-րդ հոդվածի 3-րդ մասի կարգավորումը, այն է դատական իշխանության գործունեության վերաբերյալ քննարկումների ժամանակ արտահայտած կարծիքները եւ հայտարարությունները, այդ թվում հրապարակային ապաքաղաքականացվածության սկզբունքի խախտում չեն կարող լինել։ Դատարանը նշել է, որ չկա իր կողմից արված այնպիսի արտահայտություն, որն իրենց ներկայացնում է քաղաքական դիրքորոշում, որը հնարավոր է մեկնաբանել այս կամ այն քաղաքական ուժի կամ գործող իշխանություններին աջակցող եւ չկա որևէ խոսք այդ արտահայտություններում, որը հնարավոր լինել որևէ կոնտեքստում մեկնաբանել քաղաքական։ Նշված բոլոր արտահայտություններն իրենցից ներկայացնում են փաստերի արձանագրում, արդյունքում այդ արտահայտություններն ապաքաղաքական են, չեն վերաբերում, չեն որակում, չեն բնութագրում գործող հայցվորի օրինական ներկայացուցիչ անձը, հետևաբար չեն կարող դիտվել որպես կանխակալ վերաբերմունքի դրսևորում, որպես կողմ հանդես եկող անձի օրինական ներկայացուցչի նկատմամբ։ Հանդիպման ժամանակ հնչեցված արտահայտությունները վերաբերել է օրինական ներկայացուցչի որպես վարչապետի կողմից կատարված արտահայտություններին, մինչդեռ գործով թեև անձը նույնական է, սակայն հանդես չի գալիս իր պաշտոնում։ Շատ լավ։ Հանդիպման ժամանակ հնչեցված արտահայտությունը վերաբերել է օրինական ներկայացուցչի որպես վարչապետի
կողմից կատարված արտահայտություններին, մինչդեռ գործով թեև անձը նույնական է, սակայն հանդես չի գալիս ի պաշտոնե, այլ օրենքի ուժով հանդիսանում է անչափահաս հայցքողի օրինական ներկայացուցիչ։ Դատարանի կողմից գործով 2021 թվականի հունիսի 18-ին կայացվել է վճիռ, որի դեմ ներկայացված վերաքննիչ բողոքը հարգելի խորհուրդ, այս մասով միջնորդության ձևակերպման առումով մենք ունենք դիտարկում, քանի որ միջնորդությունը ներկայացնելու օրվա դրությամբ դեռևս վերաքննիչ բողոքը գտնվել է ընթացքում, ներկայումս վերաքննիչ բողոքն արդեն լուծվել է, որը թեև օրինական ուժ դեռևս չի ստացել, բայց 2-ի 10-րդ կետում միջնորդության 5-րդ էջի այդ մասով ունենք վերապահում, քանի որ արդեն դեռևս օրինական ուժի մեջ չմտած, ամենայն դեպս վերաքննիչ դատարանը կայացրել է որոշում, բեկանելով եւ ամբողջ ծավալով նոր քննության ուղարկելով առաջին ատյանի դատարանի վճիռ։ Օրինական ուժ չի ստացել, արեք խոսեք դրա։ Դիտարկումը Հարգելի խորհուրդ, ձեր թույլտվությամբ դիտարկումը վերաբերում է նրան, որ միջնորդությամբ ունենք ձևակերպում, որ այժմ գտնվում է քննության փուլում, այդ մասով ցանկանում եմ հստակեցնել, որ ձևակերպումը արդեն արդիական չէ այսօրվա դրությամբ։ Արդարադատության նախարարության վերահսկողության ծառայության պետի համապատասխան գերություններով հարցումներ են իրականացվել դատավորի կողմից նշված լրատվական կայքերին տրված հարցազրույցների ձայնագրությունները ստանալու համար առկայության դեպքում, սակայն դրանք դեռևս չեն ստացվել եւ դատավորի կարգապահական պատասխանատվության ենթարկելու վերաբերյալ միջնորդության իրավական հիմքերը եւ հիմնավորումները առկա փաստական հանգամանքներով հիմնավորվում են դատավորի կողմից կարգապահական պատասխանատվության հիմք հանդիսացող հետեւյալ խախտումները։ Դատավորը կանխական վերաբերմունք ունենալով գործով հայցվորի օրինական ներկայացուցչի նկատմամբ, որպիսի պայմաններում օրենքի 71-րդ հոդվածի իմաստով պարտականություն է ունեցել գործով հայտնել ինքնաբացարկ, որոշմամբ մերժել է գործով փաստաբանի կողմից նշված հիմքով ներկայացված բացարկի միջնորդությունը։ Դատավարական իրավունքի նորմի խախտումը հանգեցրել է դատավորի կողմից դատական իշխանությանը վարկաբեկող, դատական իշխանության անաչառության վերաբերյալ հանրության վստահությունը նվազեցնող վարկագիծ դրսևորելու զերծ մնալու, ինքնաբացարկ հայտնելու հիմքի առկայության դեպքում ինքնաբացարկ հայտնելու վերաբերյալ դատավորի վարկագծի կանոնների խախտման։ Դատավորի կողմից թույլ տրված դատավորի վարկագծի կանոնների խախտումները կատարվել են կոպիտ անպուտությամբ։ Հարգելի խորհուրդ, եթե առանձին անհրաժեշտություն չեք տեսնում, ես իրավական հիմքերի եւ հիմնավորումների առավել դետալային հատվածները միջնորդության հետ համընկնում են չծանրաբեռնեմ նիստը, եթե դրա առանձին անհրաժեշտությունը չկա։ Դրանք հարցերի ժամանակ անդրադառնանք ավելի հանգամանքների։ Այո։ Ըստ այն հարցեր կլինեն։ Հավատացի։ Ոչ, իրավական հիմքերը հիմնավորումների մասն անցնեմ այդ առավել դետալային մասերով։ Օրենքի 71-րդ հոդվածի առաջին մասի կարգավորումից բխում է, որ դատավորի ինքնաբացարկ հայտնելու պարտականության ծագման տեսանկյունից անհրաժեշտ է դատավորի տեղյակ լինելն այնպիսի հանգամանքների մասին, որոնք անկողմնակալ դիտորդի մոտ կարող են կասկած հարուցել նշված գործով նրա անաչառության մեջ, ընդ որում տվյալ դեպքում խոսքը գնում է ողջամիտ կասկածի մասին։ Նույն օրենքի 71-րդ հոդվածի 2-րդ մասի առաջի կետի համաձայն ինքնաբացարկի հիմքերը ներառում են ի թիվս այլնի այն դեպքերը, երբ դատավորը կանխակալ վերաբերմունք ունի որպես կողմ հանդես եկող անձի, նրա ներկայացուցչի, փաստաբանի եւ այլն նկատմամբ։ Մարդու իրավունքների եվրոպական դատարանը իր որոշումներում սա եւս ձեր թույլտվությամբ անցնեմ։ Ուրեմն մեկ այլ գործի շրջանակներում եվրոպական դատարանը նշել է, որ դատարանի անկողմնակալության հարցը քննարկելիս էական են այն փաստերը, որոնք հիմք են հանդիսանում անկողմնակալության մասին կասկածի առաջացման համար։ Երբ քննության առարկա է այն հարցը, թե կա արդյոք բավարար հիմք դատարանի անկողմնակալության մասին կասկածի համար, նման կասկածի մասին բարձրաձայնող կողմի դիրքորոշումը կարևոր է, բայց ոչ որոշիչ։ Որոշիչը այն, թե արդյոք նման կասկածը կարող է դիտվել որպես օբյեկտիվորեն արդարացի թե ոչ։ Եվրոպական դատարանն իր որոշումներում նաև բացահայտել է, որ դատարանի անկողմնակալության գնահատման չափանիշները մասնավորապես անհրաժեշտ է դիտարկել երկու տեսանկյունից։ Անհրաժեշտ է կասկածները ստուգել երկու ճանապարհով։ Առաջինը սուբյեկտիվ չափանիշն է, որը վերաբերում է քննվող գործի կապակցությամբ տվյալ դատավորի անձնական համոզմունքներին եւ վարքագծին, իսկ երկրորդը օբյեկտիվ չափանիշը,
որը վերաբերում է առաջարկվող այն երաշխիքներին, որոնք պետք է բավարար լինեն դատավորի անաչառության կապակցությամբ առաջացած ցանկացած ողջամիտ կասկած բացառելու համար։ Ընդ որում հատկանշական է հարգելի խորհուրդ այն մոտեցումը, որ սուբյեկտիվ չափանիշի համաձայն դատանի կամ դատավորի անկողմնակալությանը հանդես է գալիս որպես կանխավարկած, այսինքն մինչև հակառակը ապացուցված չէ դեռևս գործում է որպես կանխավարկած, մինչդեռ հակառակ դրան օբյեկտիվ անկողմնակալությունը կախված է արտաքին գործոններից եւ այս դեպքում դատավորի վարքագիծը երկրորդական նշանակություն է ստանում։ Այսպիսով հաշվի առնելով ինքնաբացարկի ինստիտուտի նշանակությունը այն է երաշխավորել օբյեկտիվ եւ անաչառ որոշումների կայացումը, դատական իշխանության անկախությունը, արդարադատության արդյունավետությունը, անկողմնակալությունը, օրենքով սահմանված համապատասխան հիմքերից որևէ մեկի առկայության դեպքում ինքնաբացարկի մասին որոշման կայացումը կամ բացարկ հայտնելու վերաբերյալ միջնորդություն ներկայացված լինելու դեպքում դրա բավարարումը ոչ թե դատավորի հայեցողական լիազորությունն է, այլ պարտականությունը։ Առկա փաստական հանգամանքների համաձայն դատավորը վերոնշյալ լրատվական կայքերին տրված հարցազրույցների շրջանակներում, նաև հանդիպման ժամանակ որոշակի գնահատականներ, դիրքորոշումներ է հնչեցրել, իր անհամաձայնությունն է հայտնել վարչապետ Նիկոլ Փաշինյանի գործունեության, նրա կողմից արված որոշակի կոչերի, արտահայտությունների վերաբերյալ, գործով հայցադիմումին կից ներկայացված հայցվորի ծննդյան վկայականի պատճենի ուսումնասիրության պարզ է դառնում, որ հայցվորը հայց ներկայացնելու պահին եղել է անչափահաս, ինչպես նաև Նիկոլ Փաշինյանը հայցվորի հայրն է։ Օրենսգրքի 50-րդ հոդվածի համաձայն անչափահասի անունից դատարանում հանդես է գալիս նրա օրինական ներկայացուցիչը, ծնողը, հոգաբարձում կամ խնամակալը։ Այսինքն քննարկվող դեպքում գործով հայցվորը դատարանում հանդես է եկել իր օրինական ներկայացուցիչի միջոցով։ Փաստաբանի կողմից ներկայացված բացարկի միջնորդության համաձայն դրա իրավական հիմքում դրվել է օրենքի 71-րդ հոդվածի համապատասխան կետի կարգավորումը եւ բացարկ հայտնելը պայմանավորել է նրանով, որ փաստաբանի համոզմամբ վերը նշված կայքերին տրված հարցազրույցների ընթացքում, ինչպես նաեւ հանդիպման ժամանակ հայցվորի օրինական ներկայացուցիչի գործողության վերաբերյալ հնչեցրած գնահատականները քաղաքական հայտարարությունների հետ անհամաձայնությունը դրանցից վիրավորվելը վկայում են, որ դատավորը կանխակալ վերաբերմունք ունի հայցվորի օրինական ներկայացուցիչի նկատմամբ, ինչը չի կարող չազդել գործի ելքի վրա։ Որոշման մեջ նշված հիմնավորումների համաձայն մերժման հիմքում ընդհանուր առմամբ դրվել է այն հանգամանքը, որ դատավորի կողմից հնչեցված բոլոր արտահայտությունները, որոնք իրենց բնույթով ապաքաղաքական են, չեն վերաբերում, չեն որակում, չեն բնութագրում գործող հայցվորի օրինական ներկայացուցիչի անձը, հետևաբար չեն կարող դիտվել որպես կանխակալ վերաբերմունքի դրսևորում, որպես կողմ հանդես եկող անձի օրինական ներկայացուցիչի նկատմամբ։ Հանդիպման ժամանակ հնչեցված արտահայտությունը վերաբերել է օրինական ներկայացուցիչի որպես վարչապետի կողմից կատարված արտահայտություններին, մինչդեռ գործով թեև անձը նույնական է, սակայն հանդես չի գալիս ի պաշտոնե, այլ օրենքի ուժով հանդիսանում է անչափահաս հայցվորի օրինական ներկայացուցիչ։ Օրենսգրքի 71-րդ հոդվածի 2-րդ մասի առաջին կետով սահմանված կարգավորման եվրոպական դատանի վերոնշյալ դիրքորոշումների լույսի ներքո ուսումնասիրելով բացարկի միջնորդությամբ ներկայացված փաստարկները, որոշմամբ դատավորի կողմից ներկայացված հիմնավորումները գտնում ենք, որ դրանք ինքնին բավարար չեն քարատելու դատավորի կողմից կանխակալ վերաբերմունքի առկայության վերաբերյալ կասկածները։ Ավելին, կասկածների ողջամիտ լինելու վերաբերյալ օրենսդրական պահանջի իմաստով փաստաբանի կողմից հնչեցված կասկածը ողջամիտ է, ապացույցներով փարատված է եւ արդյունքում օբյեկտիվորեն արդարացի, որպեսզի պայմաններում վերոհիշյալ հանգամանքներն օբյեկտիվորեն կարող էին ողջամիտ կասկածներ հարուցել դատավորի հայցվորի օրինական ներկայացուցիչի նկատմամբ կանխակալ վերաբերմունք ունենալու մասին։ Հետևաբար գործով առկա է եղել դատավորի կողմից ինքնաբացարկ հայտնելու հիմք, ինչը վկայում է դատավորի կողմից օրենքի նշված հոդվածի համապատասխան կետով սահմանված պահանջի խախտում թույլ տալու մասին։ Ինչ վերաբերում է որոշմամբ դատավորի կողմից նշված այն փաստարկին, որ իր դիրքորոշումները գնահատականները չեն որակել, չեն բնութագրել գործով հայցվորի օրինական ներկայացուցիչի անձը, հանդիպման ժամանակ իր կողմից արված արտահայտությունը վերաբերել է Նիկոլ Փաշինյանի որպես վարչապետի կողմից կատարված արտահայտություններին, իսկ գործով թեև անձը նույնական է, սակայն հանդես չի գալիս ի պաշտոնե, այլ օրենքի ուժով հանդիսանում է անչափահաս հայցվորի օրինական ներկայացուցիչ, հետևաբար դա չի կարող դիտվել որպես կանխակալ վերաբերմունքի դրսևորում։ Գտնում ենք, որ նշված հիմնավորումը չի կարող համարվել բավարար
ինքնաբացարկ հայտնելու հիմքի բացակայությունը հաստատված համարելու համար, քանի որ որոշմամբ դատավորը չի ներկայացրել որևէ երաշխիք օբյեկտիվ չափանիշի իմաստով կանխակալության գնահատման, որը վկայեր, որ դատավորի կողմից Նիկոլ Փաշինյանի որպես վարչապետի նկատմամբ ունեցված վերաբերմունքը որևէ ազդեցություն չի ունենա Նիկոլ Փաշինյանի որպես հայցվորի անունից դատարանում հանդես եկող օրինական ներկայացուցիչի մասնակցությամբ գործի ելքի վրա։ Ավելին, հաշվի առնելով դատավորի կողմից հարցազրույցների ընթացքում, ինչպես նաև հանդիպման ժամանակ հնչեցրած գնահատականները, դիրքորոշումները, անկողմնակալ դիտորդի մոտ ևս կարող էին ողջամիտ կասկածներ առաջանալ, որ դատավորի կողմից Նիկոլ Փաշինյանի որպես վարչապետի նկատմամբ ունեցած վերաբերմունքը ուղղակիորեն անդրադարձ կունենա Նիկոլ Փաշինյանի որպես հայցվորի անունից դատարանում հանդես եկող օրինական ներկայացուցչի մասնակցությամբ գործի ելքի վրա, ինչը հիմնավորապես չեզոքացնելն ու փարատելը կոնկրետ դեպքում չի հաջողվել։ Դատավորի կողմից թույլ տրված վարքագծի կանոնների խախտումների կոպիտ անփութությամբ կատարված լինելու կապակցությամբ հարկ է ընդգծել, որ օրենքի 142-րդ հոդվածի առաջին մասի 2-րդ կետի համաձայն դատավորին կարգապահական պատասխանատվության ենթարկելու հիմքերն են դատավորի կողմից նույն օրենքով սահմանված դատավորի վարքագծի կանոնները խախտելը, որը կատարվել է դիտավորությամբ կամ կոպիտ անփութությամբ, նույն հոդվածի 5-րդ մասի համաձայն նույն գլխի իմաստով արարքը համարվում է կոպիտ անփութությամբ կատարված, եթե դատավորը չի գիտակցել իր վարքագծի ոչ իրավաչափ բնույթը, թեև տվյալ իրադրությունում ակնհայտորեն կարող էր եւ պարտավոր էր դա անել։ Գտնում ենք, որ վերոնշյալ խախտումները դատավորը կատարել է կոպիտ անփութությամբ, այսինքն չի գիտակցել իր վարքագծի ոչ իրավաչափ բնույթը, սակայն տվյալ իրադրության կարող է եւ պարտավոր է դա անել, այսպիսով դատավորի կանխակալ վերաբերմունք ունենալով գործով հայցվորի օրինական ներկայացուցչի նկատմամբ, որպեսզի պայմաններում օրենքի 71-րդ հոդվածի իմաստով պարտականություն է ունեցել գործով հայտնելու ինքնաբացարկ, որոշում է կայացրել փաստաբանի կողմից նշված հիմքով ներկայացված միջնորդությունը մերժելու մասին։ Արդյունքում խախտվել են դատական օրենսգրքի 69-րդ հոդվածի առաջին մասի առաջին կետով, 70-րդ հոդվածի 2-րդ մասի առաջին կետով սահմանված դատավորի կողմից դատական իշխանությանը վարկաբեկող, դատական իշխանության անաչառության վերաբերյալ հանրության վստահությունը նվազեցնող, վարքագիծ դրսևորելուց զերծ մնալու, ինքնաբացարկ հայտնելու հիմքի առկայության դեպքում ինքնաբացարկ հայտնելու պահանջները։